Ժողովուրդ, համաշխարհային բրենդ Կեմպինսկին արդեն Երևանում։ Եկել եմ պենտհաուս նկարեմ, որ ձեզ ցույց տամ։ Վերանորոգված պարկովկով պենտհաուս փոքր կենտրոնում Ռենշինի կողմից կառուցվող համաշխարհային Հինգաստանի բրենդ Կեմպինսկի շենքերում։ Նայեք ինչ լավն է։ Հեսա գնամ նկարեմ նայեք։ Ժողովուրդ, Կեմպինսկի փոքր կենտրոն պենտհաուսի վաճառք վերանորոգված պարկովքի հետ միասին 216 քառակուսի երկու հարկանի։ Չմոռանաք բաժանորդագրվել ալիքին։ Սա հյուրասենյակն է, ստուդիո խոհանոցի հետ կից տարբերակով։ Վիտրաժներով դուրս են գալիս տերասա դեպի քաղաք տեսարանով։ Ունենք պահեստային հատված առաջին հարկում, մեծ ընդարձակ նախասրահ սանանգույցով։ Այստեղ առաջի հարկի ննջարանի հատվածն է, սենց գիպսակարտոնով կտրում ենք, այս դառնում է առաջին ննջասենյակը։ Վերևն էլ երկու ննջասենյակներ ու հարկանի ա, խնդրեմ, սա երկրորդ հարկի մուտքն է, այստեղ ունենք երկու մաստեր ննջասենյակներ ու աստիճանավանդակով իջնում է ներքևի հարկ։ Այս առաջին ննջասենյակն է, վիտրաժներով դեպի քաղաք, իր սանհանգույցով։ Սա երկրորդ ննջասենյակն է, զգեստասենյակով, սանհանգույցով, մեծ վիտրաժներով դեպի քաղաք նայող տեսարան։ Դառնում է երրորդ ննջասենյակը։ Պենտհաուս 216 մետր, հինգաստղանի բրենդային համալիրում, Կեմպինսկի փոքր կենտրոն։